Cristina Pogosyan. Շնորհակալություն. Տիկին Հադևոսյան, շատ լավ եք ներկայացնում, գեղեցիկ եք խոսում, ճիշտ խուսանավում եք օրինակ որևէ գործերի հանդեպ անձնական կարծիք հայտնելուց, որպեսզի չլինեք կողմնակալ և ձեր կարծիքը չլինի կողմնակալ այդ գործի վերաբերյալ։ Ես այդ ամենը հասկանում եմ, բայց օրինակ շարունակելով պան Միրզոյանի հարցը, մեջբերում եմ հակասահմանադրական ճանապարհով իշխանություն վերցնել։ Օրինակ այդ արտահայտությանը ձեր դիրքորոշում և կարծիք հայտնելը ինչ կողմնակալ կերպ կարող է դիտարկվել, երբ որ հենց բուն այդ արտահայտությունը հակաիրավական է, հակասահմանադրական է և ավելին քրեորեն պատժելի է։ Տիկին Պողոսյան, ձեր հարցադրումը կոնկրետ գործին է վերաբերվում։ Ոչ, ինչին է վերաբերվում։ Ես կխնդրեի հստակեցնել այդ հարցը։ Ինչպես հիմա դուք միացրեք Տիկին Պողոսյանի խոսափողը պարզաբանելու համար։ Շնորհակալություն։ Երբ քաղաքական գործիչը հայտարարություն է անում, որ մենք պետք է իշխանության հասնենք հակասահմանադրական ճանապարհով, կոնկրետ արտահայտությանը, ինչն է խանգարում ձեր դիրքորոշումը։ Դուք ուզում եք, որ ես իրավական գնահատական տամ այդ արտահայտությանը։ Ոչ, դուք դատական իշխանության ներկայացուցիչ եք, դուք թեկնածու եք, գիտնական եք այդ ոլորտում։ Ինձ հետաքրքիր է այդ արտահայտությունը հակաիրավական է, հակասահմանադրական է, քրեորեն պատժելի է, թե ոչ։ Տիկին Պողոսյան, ես թեկնածու չեմ և ես իրավագիտության դոկտոր եմ, բայց չեմ կարծում, որ դա որևիցե աղերս ունի ձեր հնչեցրած հարցի հետ։ Դուք ինձանից ակնկալում եք կոնկրետ պատասխան կոնկրետ գործով։ Այո, ես կաշկանդված եմ դատավորի վարքագծի կանոններով, որոնք իդեպ օրենսդիր մարմինն է ընդունել և սահմանել դատավորների համար, և ես պարտավոր եմ մնալ այդ շրջանակներում։ Դուք ասում եք, դուք չեք արձագանքում քաղաքական գործչի հայտարարությանը։ Ես հակված չեմ քաղաքական գործչի հայտարարությունը մեկնաբանելու, և ես ձեր հարցը դիտարկում եմ բացառապես կոնկրետ գործի շրջանակներում, քանի որ դրան նախորդող հարցին պատգամավորի կողմից տրվեց կոնկրետ գործով հարցադրում, այդ թվում կալանավորում խափան միջոցի հետ առնչությամբ, ուստի դիտարկելով այդ կոնտեքստում, ես որևիցե մեկնաբանություն չեմ կարող տալ և չեմ տա, որպեսզի ինձ չկաշկանդեմ հետագայում այդ և այլ նմանատիպ գործերով կամ որևիցե գործով որևիցե գնահատական հնչեցնելու։ Իմ կարծիքը, իմ դիրքորոշումը այս կամ այն իրավական հարցի վերաբերյալ, դա այն դատական ակտն է, որը ես կայացնում եմ, և իմ կարծիքը ես պետք է արտացոլեմ իմ մասնագիտական կարծիքը, գնահատելով գործի կոնկրետ փաստերը, այն դատական ակտի շրջանակներ, որոնք ես կկայացնեմ կամ որոնց կայացմանը ես կմասնակցեմ, դա է իմ պատասխանը։ Արձագանքում եք, խնդրեմ։ Ես ընդամենը հարց էի տալիս, ձեր կարծիքով այդ արտահայտությունը հակաիրավական է, թե ոչ։ Ես չի ասում որևէ գործչի կամ, եթե ես հիմա այստեղից ասեմ, ես պատրաստվում եմ դուրս գալ իմ քայլը խմբակցությունից և պատրաստվում եմ հակասահմանադրական ճանապարհով զավթել իշխանությունը նրանցից, ես կդառնար, որ դուք հենց անձամբ իմ արած քայլին եք անում, բայց ես ընդհանուր հարց եմ տալիս, ասում այդ արտահայտությունը հակաիրավական է, թե ոչ։ Տիկին Պողոսյան, քրեական օրենսգրքում հստակ ընդգրկված են հանցակազմերը իրենց դիսպոզիցիաներով, իրենց սանկցիաներով, և ձեր հարցի պատասխանը, եթե ձեզ զուտ հետաքրքրում է, թե նման արարքը քրեորեն հետապնդելի է, թե ոչ, ինչպիսի պատասխանատվություն է այն առաջացնում, այդ հարցերի պատասխանը կարելի է գտնել քրեական օրենսգրքում։ Շնորհակալություն։